Բարձր պարոն Մովսեսյան։ Բարև։ Կցանկանա իտալ առաջին հարցը, որը վերաբերում է ԱՄԵԿ հերոստանկերությանը։ Ուրեմն դուք ԱՄԵԿ հերոստանկերության հիմնադիրներից եք, ինչ կային հայտնի է խորհրդային վարչակարգի փլուզումից հետո հենց առաջին անկախ հերոստանկերությունը դա ԱՄԵԿ հերոստանկերությունն էր, որ սկսեցիք պատրաստել հաղորդումներ, նորություններ, խնդրում եմ ներկայացրեք, ինչպես ստեղծվեց ԱՄԵԿ հերոստանկերությունը։ Նախ անկախ լրատվություն լինի, որ ժողովրդին տեղ հասնի, ինչ վիճակ է տիրում Հայաստանում, և ընդհանրապես Սովետական Միության բլուզման էտապների վերաբերյալ։ Եվ հենց այդ պատճառով էլ 91 թվականի հունվարի 1-ից սկսեց գործել ԱՄԵԿ հերոստանկերությունը, որը հիմնական իր գործունեությունը ծավալեց լրատվական դաշտում։ Սկիզբ է եղել դժվար, իհարկե, որտև անցումային շրջաներ, Հայաստան ուներ շատ պրոբլեմներ, և տնտեսական, և քաղաքական, և միջազգային պրոբլեմներ, և այդ միջավայրում հենց ստեղծվեց և սկսեց իր գործունեությունը ԱՄԵԿ հերոստանկերությունը, որը ապահովում էր լրատվություն ոչ միայն Հայաստանի ներսում, այլ նաև էքսպորտերանում այդ ինֆորմացիան դուրս։ Այդ թվերի ձիվեր մենք աշխատում էինք ինչպես Ռուսաստանի լրատվամիջոցների, այնպես էլ եվրոպական և ամերիկյան լրատվամիջոցների հետ, որոնք կարիք ունեին Հայաստանից լուրեր ունենալու։ Ուրեմն երկրորդ հարցը դա 1992 թվականին ինչը դարձավ պատճառ և շարժառիթ, որ այդ ժամանակ իշխանությունները արգել են ԱՄԵԿ հերոստանկերության օրինական գործունեությունը։ Ինչքանով հայտնի է, մեր իրավապահ մարմինների կողմից բռնագրավել են հերոստանկերության նկարահանման արխիվները։ Խնդրում եմ մեկնաբանեք դա։ Այդ որ թվականին։ 92 թվականին։ Չէ, 92 թվականին չէր, 95 թվականին էր, և կոնֆլիկտը սկսվեց ղեկավարության հետ այն պատճառով, որ ԱՄԵԿ Պլյուսը հրաժարվեց մասնակցություն ունենալ ի պաշտպանություն մարդու իրավունքների, ի պաշտպանություն, ոչ թե մարդու իրավունքների, ի պաշտպանություն իշխող կուսակցության, և ունենալով այդ թվերին ես ունեի մի ընկեր, որը հիմնադիր էր ինձ հետ հանդիսանում հավասարաչափ, նա ընդվզեց, եղավ կոնֆլիկտ իրա հետ, որը դրդված էր իշխանության կողմից, և այդ կոնֆլիկտը ավարտվեց դատարանով, ավարտվեց մեր ունեցվածքի բռնագրավումով, և ուղիղ 6 ամիս հետո մենք զրոյից նորից սկսեցինք, դա արդեն կոչվում էր ԱՄԵԿ Պլյուս, և հիմնադիրը հանդիսանում էի ես և իմ կինը, և մինչև այսօր էլ այդ կազմով աշխատում ենք, և որևէ պրոբլեմ արդեն չունենք, պրոբլեմները ունենք իհարկե իշխանությունների հետ, նույն պատճառով, բայց դիմակայում ենք, 2002 թվականին մեզ զրկեցին լիցենզիայից, 96 թվականից մենք հերարձակում էինք, և այդ հերարձակման լիցենզիայից զրկեցին այն պատճառով, որ մենք չընդունեցինք Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը, և չէինք կարող ընդունել այն, որտև դա հակասում էր ժողովրդավարական բոլոր նորմերին։ Զրկվելուց հետո դիմել ենք դատարաններ, պարտվել ենք Հայաստանում, և Եվրոպա դիմելուց հետո հաղթել ենք Եվրոպայում 2008 թվականի հուլիս ամսին։
Մինչև այսօր շարունակում ենք աշխատել առանց լիցենզիայի եթեր դուրս գալու, սակայն մենք ունենք կայք, որ աշխատում է 98 թվականից մինչև այսօր և որի վրա արդեն կազմակերպել ենք ինտերնետ հեռարձակում և այդ ուղղությամբ հուսով ենք, որ զարգացում կունենանք։ Ուրեմն հետաքրքիր այն հարցն է, որ բոլոր նորաստեղծ հեռուստաընկերությունները կարողանում են եթեր դուրս գալ, բայց արմեկ անկախ նրանից, որ իրենք փորձ չունեն և որակը չի բավարարում լսող հեռուստադիտողի պահանջներին, բայց ամեկը ունենալով հսկայական փորձ այդ տարիների ընթացքում և առաջիններից մեկն էր, որ լրատվությունը հստակ մատուցում էր հեռուստադիտողին, ինչ է կարծում, քաղաքական դաշտում դա որոշ քաղաքական գործիչները խոչընդոտում ամեկ հեռուստաընկերությունը դուրս գալ այսօրվա օրով եթեր։ Ռոբերտ Քոչարյանի օրոք դա քաղաքական որոշում էր և դաշտից դուրս մղվեց այն հեռուստաընկերությունը, որը չէր ենթարկվում Ռոբերտ Քոչարյանի ինքնական որոշումներին։ Հետո ստեղծվեց մի համակարգ, որը մինչև այսօր էլ աշխատում է եթերում, այդ համակարգը բաղկացած է մի քանի չակերտավոր անկախ հեռուստաընկերություններից, որոնք էլ այսօր բռնել են այն ճանապարհը, որ մոնոպոլիզացիայի են գնում այդ դաշտում և տիրելու է մարդ, որը ուղղակի կապ ունի պրեզիդենտի հետ, և ես արդեն պատկերացնում եմ այդ դաշտի աշխատանքը ընտրությունների օրերին, որտեվ այս ամենը, այս մոնոպոլիզացիան։ Լերա, ուրեմն 95 թվականից մինչև այժմ փաստորեն փոխվել է իշխանապողություն, չի եղել ընթացքում, եթե խոչընդոտներ կան հեռուստաընկերության գործունեության ընթացքում։ Չէ, չեք կարողանում հաղթարեք այդ համեմատած 90-ական թվականների հետ։ Իհարկե հիմա դժվար է աշխատելը, որտեվ ճնշումը բավականի մեծ է բոլոր առումներով, և ֆինանսական, և քաղաքական, և բոլոր առումներով ես զգում եմ ճնշում, և չի կարելի այսօր համեմատել 90-ականների հետ, որտեվ ընդեղ մի քիչ ավելի լիբերալ մոտեցում էր մամուլին, ավելի ազատ էր մամուլը, քան ստեղ սկսած 98 թվականից։ Տարբեր ճանապարհներով այսօր մամուլը սահմանափակվում է իր գործունեության մեջ։ Նորից եմ կրկնում, դա կարող է լինել ֆինանսական, դա կարող է լինել ճնշումներ օրենքով անօրինական ձևի, որտեղ դատարաններ դիմելուց հետո էլ բոլորը պարտություն են կրում, և որը ևս մեկ անգամ ապացուցում է, որ մեր դատական համակարգը, դատաիրավական համակարգը շատ վատ վիճակի է, շատ ցածր մակարդակի է և գրպանային է դարձել, որը բերել է նրան, որ ահռելի քանակով Եվրոպա դիմողներ կան, Եվրոդատարան, և Եվրոդատարանը չի հասցնում արդեն Հայաստանի բոլոր գործերը շուտապույտ լուծել, դրա համար էլ ձգձգվում այնտեղ, մինչև հերթը հասնում է, արդեն տարիներ են անցնում։ Ես համարում եմ, որ այսօր բավականի լուրջ է սիտուացիան մամուլի Հայաստանում, այս մոնոպոլիզացիայի ճանապարհը, որ բռնել է մեր երկիրը, մամուլի մոնոպոլիզացիայի, դա բերում է փակուղի, որտեղ ելք արդեն ես չեմ տեսնում։ Ուրեմն շատ հետաքրքիր է, պարոն Մովսիսյան, որ դուք այսքան տարի պայքարում եք ձեր հեռուստաընկերության համար, վերականգնելու ձեր իրավունքները, վերականգնելու ձեր ինֆորմացիոն դաշտում ձեր իրավական աշխատանքը, արդյոք դուք երբեք չեք մտածել ներկայացնել ձեր տեխնատությունը պատգամավորական ընտրություններում, գոնե այդ հարցում գոնե ավելի հեշտ կլինի։ Ոչ,
Որևէ անգամ այդպիսի բան մտքովս էլ չի անցել, որտեվ ես համարում եմ, որ ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Ես զբաղվում եմ իմ գործով, ես պրոֆեսիոնալ եմ եւ իմ կողքը հավաքում եմ այն մարդկանց, պրոֆեսիոնալներին, ովքեր ընդհանրապես այդպիսի մտադրություններ չունեն կարիերա անելու։ Եվ ես համարում եմ, որ ազգային ժողովը դա այն տեղն է, որտեղ պետք է հավաքվեն մարդիկ, որոնք պետք է ծառայեն ժողովրդին եւ պետք է աշխատեն ժողովրդի համար։ Սակայն ես ինձ այնտեղ չեմ տեսնում եւ երբևիցե չեմ էլ տեսել, չեմ էլ մտածել այդ ուղությամբ, որովհետեւ ես գտնում եմ, որ ես պետք եմ ստեղ եւ ես ստեղ ավելի մեծ ծառայություն եմ մատուցում ժողովրդին, քան ստեղ նստած ազգային ժողովի բազկաթորին։ Եվ դե ինչ, շնորհակալություն պարոն Սիրյան, հույսով ենք, որ ամեկը շուտով փորձի եթեր դուրս գալ, որովհետեւ Սփյուռքում եւ շատ հայրենակիցներ սպասում են ամեկի լրատվությանը, որովհետեւ դա արդեն դարձել է մի հատ գեղեցիկ ավանդույթ, որ հիշում ենք ամեկ պլյուսի եթերային ժամանակահատվածը, որ կարող են մեր հստակ ինֆորմացիա տալ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։